Էս լեննականցին Թիֆլիսում էթումա թրաշվելու Վարսավիրանով, Վարսավիրին ասում ա, աբջան, ասում ա, ես Լեննականից եմ, լավ կթրաշես։ Վարսավիրին ասում ա, հարց չկա։ Ու բռնում ա առանց սապոն քսելու սկսում ա թրաշել։ Լեննականցին ասում ա, ու աբջան, ասում ա, ինչ կնես։ Ասում ա, բա ամոթ չի, ցավը տանեմ, ասում ա, դու լեննականցի ես, ինչ սապոն։ Արա, ասում ա, աբջան, ասում ա, քիչ եմ քսե, ես կողի գյուղերից եմ։ Բա երկու հոգի դաշտում կարտոշկա են գոնում, մեկ էլ մեկը մեկին հարցնում ա, ախպեր, բա, ասում ա, քո կարտոշկեն ինչ ես անելու։ Արա, ասում ա, տանեմ տուն, կնիկս, ասում ա, լավ ժայթք կսարքի, արախ կտա կխմեմ, գիշերն է, ասում ա, հավեսով սյուրպրիզ կանի իմ համար, ասում ա, բա դու ինչ ես անելու։ Արա, ասում ա, ճիշտ ասած, մտածում էի տանեմ շուկա ծախեմ, բայց, ասում ա, երևի ես է ձերյան բերեմ։ Բա մեկը Կիրովականում դագաղի խանութ ա բացում, չգիտի ոնց ռեկլամ անի, խանութի վրա գրում է ստորգետնյա կահույքի սրահ, դագաղի վրա էլ գրում կպցնում ա, այստեղ կարող է լինել ձեր դիակը։ Բա մեկը մտնում ա բժշկի մոտ, նայում ա բժշկի դեմքին, ասում ա, բժիշկ, ասում ա, էս խե ականջիդ հետևը մոմիկ դրած։ Բժիշկը սենց նայում, վայ մորս արև, ասում ա, բա մատիտը ուր եմ դրել։